Թույլ կտամ ինձ ասել, որ բյուջեն մեր բոլորի մասին է, Հայաստանի Հանրապետությունում ապրող յուրաքանչյուր մարդու մասին։ Վարչապետն ասաց, որ բյուջեի ծախսային մասի շահառուն ենք մենք բոլորս, առանց բացառության։ Ես ուզում եմ ավելացնել, որ բյուջեի ձևավորման մասնակիցը ևս բոլորս ենք, առանց բացառության։ Հայաստանի Հանրապետությունում բյուջեի ձևավորումը ամեն մեկի մասնակցային պատասխանատվությունն է։ Հայաստանի Հանրապետությունում չկա գոնե մեկ մարդ, ով հարկ չի վճարում, հակառակն անհնարին է։ Եթե որևէ մեկը որևէ բան է գնում խանութից կամ վճարում հոսանքի, ջրի, գազի վարձը, նա արդեն հարկ է վճարում։ Ավելացած արժեքի հարկը, որը ներառված է ապրանքների գնի մեջ, վճարում է սպառողը, վաճառողի միջոցով։ Եկամտային հարկի զգալի մասը վճարվում է գործատուների միջոցով, բայց սրանք սպառողի եւ աշխատավարձ ստացողի հարկերն են։ Հետևաբար, բոլորս այս կամ այն չափով պետական բյուջեի համահեղինակներ ենք։ Հետևաբար, մենք բոլորս ենք ձևավորում մեր միջոցներով ապահովված եւ մեր կարիքների համար ծախսվող այս համակարգը։ Երբեմն այս համակարգի բարդությունը ստիպում է մտածել հետևյալը. իսկ փող հավաքելու եւ հետ վերաբաշխելու իմաստը իրավամբ ո՞րն է։ Ո՞րն է այս շղթայի էականությունը եւ անհրաժեշտությունը։ Եթե կարող էինք ունենալ պարզ մի կյանք, որտեղ ոչ հարկ վճարելու, ոչ էլ այդ գումարը ծախսելու կարիք կլիներ։ Այդ դեպքում է, որ մենք պետություն ուղղակի չէինք ունենա։ Եվ եթե մտքի ծայրով անգամ անցկացնենք, իսկ պետք է որ ունենալ այդ պետությունը թե ոչ, ապա կբախվենք մի այլ իրականության, որտեղ անհնարին է գոյություն ունենալ անկախ, անհնարին է, որ այդ դեպքում մեկ այլ պետության կազմում չհայտնվեինք, որ ինքը կորոշեր, թե մենք որքան հարկ պիտի վճարենք եւ ինչի վրա պիտի ծախսվեն մեր կողմից վճարված գումարները։ Ես ուզում եմ, որ հաշվի առնենք այն փաստերի էականությունը։ Ուզում եմ, որ հասկանալի դառնա այն, որ հարկային համակարգը ոչ թե արհեստականորեն ձևավորված բարդություն է, այլ աշխարհում գոյություն ունենալու նախապայման։ Դարեր շարունակ ապրելով տարբեր կայսրությունների կազմում մեր իսկ կողմից վճարված հարկերը ծառայել են ոչ թե մեր բարեկեցության բարձրացմանը, այլ կայսրության հզորացմանը, եւ այս համատեքստում մեր բարեկեցությունը կայսրության համար ամենևին առաջնահերթ չէր, եթե չխոսեմ այն մասին, որ որոշ դեպքերում մեր գոյությունն անգամ ցանկալի չէր։ Եվ ուրեմն այս բարդ համակարգի արդյունավետ գործունեության ապահովումը կենսական անհրաժեշտություն է հանրային կյանքի կազմակերպման եւ զարգացման համար։ Ուրեմն այս բարդ համակարգի ամեն փոխգործակցություն եւ փոխազդեցություն էապես պայմանավորում է մեր ինքնուրույնությունը, կայունությունը, հաջողության եւ երջանկության ձգտելու այդքան կարեւոր նախապայմանները։ Եվ բյուջեի վերաբերյալ քննարկումները հենց քիչ առաջ նշածից համատեքստում են ու այն մասին նաեւ, թե որքան մենք պետք է վճարենք, որքան պարտք պետք է վերցնենք եւ վերցած ինչպես եւ ինչի վրա պետք է ծախսենք, որ ունենանք մեր պատկերացրած Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այսպես բյուջեն ձևավորում է մեր բոլորի համատեղ ջանքի արդյունքում եւ որքան շատ ենք մենք վաստակում եւ սպառում, այնքան մեծ է մեր ներդրումը բյուջեի եկամտային մասի ձևավորման մեջ։ Հարստացիր եւ հարստացրու բանաձևը հենց սրան է վերաբերվում։ Եթե անգամ քաղաքացին իր ստացած եկամուտների մի մասը ոչ թե սպառում, այլ խնայում է, ապա դրա վերջնարդյունքը ևս Հայաստանի Հանրապետության տնտեսական պոտենցիալի բարձրացմանն է ուղղում, դառնում է ներդրում, որն այսպես թե այնպես բոլորիս բարեկեցության բաղկացուցիչ մասն է ևս։ Եվ այն քաղաքացին, որ ամենայն պատասխանատվությամբ եւ հոգատարությամբ է վճարում հարկերը, պետք է ամենայն մանրամասնությամբ եւ համոզվածությամբ նկատի, որ արդար դաշտ է գործում։ Վերջին տարիների մեր քաղաքականությունը հենց այս հիմնական նպատակին է ուղղված՝ վերականգնել արդարությունը եւ երաշխավորել, որ բոլորն են վճարում հարկերի իրենց հասանելիք մասնաբաժինը։ Սրա մասին խոսելը հեշտ է, սակայն փաստացի իրականացնելը ոչ թե բարդ, այլ ցավոտ։ Ասում եմ ցավոտ, որովհետեւ ինչպես այլ, այնպես էլ մեր հասարակությունում գտնվում են մարդիկ, ովքեր բոլոր հնարավոր մեթոդներով փորձում են խուսափել հարկ վճարելուց։ Ավելին, հարկ չվճարողին թվում է, որ իր գործարկած խարդախ մեթոդը հնարամտության արդյունք է, պարզ ասած շուստրիություն է, որը ոչ միայն ամոթ չէ, այլ նաև խիզախության դրսևորում է, չէ որ կարողացել է խաբել պետությանը, կարողացել է արտոնյալի կարգավիճակ սահմանել ինքն իր համար։ Դեռ մի բան էլ ոգևորվել դրանից։ Սա մեծ արատ է, չափազանց մեծ արատ, որը թուլացնում է պետության հիմքերը, թույլ չի տալի շարժվել այն ուղղությամբ, որը կապահովեր կայուն պետություն ունենալու առաջնահերթությունը։ Այս արատի հաղթահարումը գոնե ինձ համար շատ պարզ է։ Մեր քաղաքացիների եւ ձեռնարկատերերի հնարամիտ մեթոդները պետք է ուղղվեն նորարարությանը, արտադրողականության բարձրացմանը, գործիքների արդյունավետ կիրառմանն ու հնարավորությունների ընդլայնմանը եւ ոչ հարկեր թաքցնելուն։
Նա, ով օրական մի քանի հազար դրամ է փախցնում հանրության գրպանից, չի նպաստում նույնիսկ իր իսկ բարեկեցությանը։ Փախցրածի, գողացածի եւ թաքցրածի արդյունքում 1 կիլոմետր քիչ կառուցված ճանապարհը, 1 մարզադաշտի բացակայությունը, 1 խնդրի լուծման հետաձգումը ոչ միայն հանրության, այլ նաեւ առանձին այդ միավորի, գողացողի եւ իր ընտանիքի հաջողության, առողջության առաջ մղվելու խաթարումն է։ Օրական մի քանի հազար դրամ հարկ փախցնելը պատվաբեր չեն նույնքան, որքան պատվաբեր չեն գողությունը կամ դասական խարդախությունը։ Հատկապես շինարարության ոլորտում գործում են ինքնակազմակերպված խմբեր, որոնք ծառայություններ են մատուցում առանց հաշիվ դուրս գրելու եւ որոշ դեպքերում չունեն նույնիսկ գրանցված իրավաբանական անձ։ Հիշեցնում եմ, որ նման գործունեությունը համարվում է ապօրինի ձեռնարկատիրություն եւ այն քրեորեն հետապնդելի արարք է, պատիժը ընդհուպ ազատազրկում։ Ընդգծում եմ նորից, մեր պարտականությունը հարկային ստվերը կրճատելն է, ոչ միայն բյուջեի ֆինանսավորումն ապահովելու համար, այլ նախ եւ առաջ պարտաճանաչ հարկ վճարողների իրավունքները պաշտպանելու, հասարակության մեջ արդարության զգացումը ապահովելու եւ շոշափելի դարձնելու համար։ Հարկային վարչարությունը պետք է իր թիրախում պահի հարկային կարգապահության հարցը եւ ուրախ եմ, որ վերջին տարվա ընթացքում կայացած որոշումներն ու օրենսդրական փոփոխություններն այս իմաստով ընդլայնել են վարչարարության գործիքակազմը։ Վստահ եմ, թվայնացման եւ արհեստական բանականության գործիքների կիրառման ընդլայնմամբ հնարավորություն ենք ունենալու ավելի արդյունավետորեն բացահայտելու հարկերից խուսափելու դեպքերն ու կիրառելու համարժեք պատասխանատվություն։ Սիրելի գործընկերներ, վստահ եմ բոլորդ սպասում եք երբ եմ թվերի մասին խոսելու։ Հիմա խոսեմ Հայաստանում տնտեսական զարգացումների մասին։ 2024 թվականը Հայաստանի Հանրապետության համար տնտեսական աճի կայունացման ժամանակահատված էր։ 24 թվականին գրանցվել է 5.9% տնտեսական աճ, պայմանավորված հիմնականում ծառայությունների աճով։ Տնտեսական աճն ուղեկցվել է ներքին եւ արտաքին պահանջարկի աճով։ 2021-24 թվականներին Հայաստանի Հանրապետության տնտեսությունում միջինում գրանցվել է 8.2% տնտեսական աճ։ Հարկ է նշել, որ վերջին տարիների զարգացումների արդյունքում պոտենցիալ աճը եւս բարձրացել է նախկին 4-4.5% գնահատականի դիմաց այժմ գնահատվում է 5-5.5։ Արտադրողական մարդկանց եւ ձեռնարկությունների դեպի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ ներհոսքին զուգահեռ պոտենցիալի բարձրացմանը էական նպաստում է ունեցել նաեւ պետական կապիտալ ծախսերի դերի եւ արդյունավետության շարունակական բարձրացումը։ Ընդ որում, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցներին Հայաստանի Հանրապետության տնտեսական կյանքին արդյունավետ ինտեգրելու կառավարության ջանքերը եւս նպաստել են տնտեսական ներուժի բարձրացմանը։ 2024-23-ի համեմատ 4.9%-ով աճել են մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն, հասնելով 3.360.000 դրամի կամ 8.556 ԱՄՆ դոլարի։ Ընդ որում, այս ցուցանիշով վերջին տարիներին մենք առաջ ենք անցել այնպիսի երկրներից, ինչպիսիք են Պերուն, Բելարուսը, Բոսնիա եւ Հերցեգովինան, Ադրբեջանը, Կոլումբիան եւ Թայլանդը։ Հավելեմ նաեւ, որ 2017 թվականին մենք այս ցուցանիշով զգալիորեն զիջում էինք նշածս բոլոր երկրներին, որովհետեւ մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն կազմում էր 3.869 ԱՄՆ դոլար։ Եթե նույնիսկ զտեմ դրամի արժևորման էֆեկտը դոլարի նկատմամբ, ապա 2024 թվականի ցուցանիշը միևնույն է ավելի կլիներ 17-ից 80%-ով։ Այս համատեքստում ամենակարևորն այն է, որ մենք աճում ենք ավելի արագ, քան աշխարհը միջինում։ Վերջին 3 տարիների բարձր տնտեսական աճը ուղեկցվել է բնակչության կենսամակարդակի բարձրացմամբ, որի մասին նաև վկայում են կենսամակարդակը բնութագրող հիմնական ցուցանիշների դրական դինամիկաները, այդ թվում աշխատավարձի, աղքատության, սոցիալական բևեռվածությունը բնութագրող ցուցանիշները։ Հատկանշականն այն է, որ 2024 թվականին աշխատավարձերի եւ վարձու աշխատողների աճը գրանցել տնտեսության grեթե բոլոր ոլորտներում։ 2024 թվականին միջին ամսական անվանական աշխատավարձը աճել է 6.4%-ով, կազմելով 287.172 դրամ, իսկ վարձու աշխատողների թիվը 5.2%-ով, կազմելով 760.555 մարդ։